Ժողովուրդ ջան, բարի երեկո։ 9 անցա։ Շատ հավես կադրերից հետո ծովից եկել ենք։ Շատ լավ հավեսով ժամանակ ենք անցկացրել, ինչ որ ճիշտն է, ճիշտը։ Այս մայիչկեքը շատ հարմար են, սրա նախշն էլ լրիվ ուրիշ է։ Այսօր էլ Սահական ու այս պարոնին, իմ ու ձեր շատ սիրելի Ալեքսին, ինչ անեմ, տանեմ պատիվ տամ, մարդը ծովամթերք ա ուզում, նույն ինքը Ցեզարախցանն ա ուզում, բայց կրիվետկեքով գնա իջի։ Ժամը 9-ն ա, իջի։ Իջնենք ներքև։ Կարևորը դրամապանակս վեր եմ տալու։ Դե էն ա ծովը, պարզ եմ, որ երևում ա։ Էն ոչ։ Այսօր լավ վարվել ենք։ Հա, դատարկ սեղան կա, ահա, ննտիրա։ Այսօր ուզում ենք հենց մեր այս կողքի տարածքը նստենք, որտեղ որ նայում ես թանկ ա, ոնց են ասում, թանկից էժանը չկա, տարին 12 ամիս հո Վրաստան չես, կարելի ա, չէ, Աստծով, ծովամթերք վայելես, ով սիրում ա իհարկե, դե մի ինձ ասեք վայելի, կվայելեմ, ни в коем случае, ես չեմ սիրում։ Էսա գալու ենք այդտեղ թխկելու բմբլների։ Էս մեր հյուրատունն ա։ Այս կողքը մեր նստի Ալեքս այդ սեղանի։ Այո, այդտեղ։ Եվ ապա այստեղ նստենք։ Երկրորդ հարկը կա, այն կողմը գնա։ Ինչ եմ կողմ։ Հա։ Մի աթոռին, դու այդ սալատն ես, չէ՞ ուզում։ Հա, ես Ես եմ մորոժնիկ ուզում։ Ես ցեսկ սալատը մեր Նիկոլակ։ Այս բանալին էլ թող քո մոտ մնա։ Գնանք ներս։ Մորոժնի։ Այս ուզեմ։ Այս է իրանց մենյուն։ С курицей։ Նայեք, с курицей 23 լարի կարծեմ։ Կրևետկը մի հեսա 16 լարի։ Салат есть Цезарь с креветками? Правильно поняла, 16 ляр. 16? Нет. Вот. Цезарь с креветками 26 лар. А 16 какой салат? Овощной салат с сыром света. А, ну ладно, тогда Цезарь с креветками и мороженое одну порцию. Мороженое какое хотите? Вот. Это с чем? А вот это простой ваниль, да? А вот это? Нет, тогда простой ваниль и салат с креветками. И ещё шоколадную. Да, другой. Другой стакан? Ага, ага. Хлеб приносите, да? Или нет? На дворе. Кому шоколад, кому ваниль. Ребенку шоколад. Вам ваниль. Спасибо. Կտերը։ Հա։ Կորարը, չէ՞, ասեմ ես։ Հա։ Երբ մորոժնե ուզեցի։ Համով ա։ Ահա։ Սիրելի հետևորդներ ջան։ Նստենք։ Ինենց էլ երկու աման բերեց։ Իբր ես էլ եմ ուտելու։ Ես չեմ ուզում։ Իրան օրում։ Հիմա պահպահակն է։ Դա մի հատ մի բան ուտել։ Համով ա։ Շատ լավ։ Այս պահպահակներն ամեն ինչ արվում։ Ինչի՞ տապեք փակ տարած։ Ասենք Ալեքսի աղբորը։ Համով ա։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, բերել են աղցանը։ Չգիտեմ։ Ստեղ կածի Ալեքսի մամա, փորձի մամա, շատ համով ա։ Շատ համով ա։ Հա։ Ինձ հետաքրքիր ա իրանց սոուսի համը։ Իհարկե, ծովախեցգետին ես չեմ ուզում։ Տակում չկա էլ, ինչ կար երեսին են դրել։ Ցոլահացը քիչ ա։ Մեր մոտ օրինակ շատ են դնում։ Չերիի փոխարեն սենց ա դրած։ Հիմա փորձենք։ Վերջինս սալատն։ Իրոք համով ա։ Ես կրեցի։ Մի քիչ կերավ։ Որ ասեն, էս սալացնում են։ Շատ համով ա։ Շատ համով է այս սալատը։ Այն ոնց են ասում, որ շատ համով է։ Մի հատ էլ այս է թողնեմ։ Մեր մեզ բարի ախորժակի բաժանորդներ ջան։ Իրանց չորահացն էլ ա աղեշ, սիրելի հետևորդներ։ Սիրելի հետևորդներ, համտեսեցինք մեր աղցանը, իրոք շատ համով էր, Ալեքս դու եկավ, չէ՞, ասես։ Ոնց Հայաստանում, նույն ձևով էլ Վրաստան, գումարի 10%-ն է սպասարկման վճարը, ինչը որ ինձ թվում է ոչ մեկի համար էլ զարմանալի չի, բայց եթե համեմատեմ Նոնայի մոտ ուստեղ, իհարկե տարբերությունը ես կասեմ երևի թե կրկնակի է, բայց միևնույնն է, հաճելի է, համեղ է ու պահը այն է, որ երբեք էլ էս պահը հետ չես բերի։ Մեր կյանքից մի օրն էլ ավարտվեց, մի սիրուն երեկո էր, Վրաստան, Քոբուրեթի, Սևծովի ափին, մեկ-մեկ կարելի է մեզ ցույց տալ, քանի որ այդպես է։ Դե ինչ ձեզ ասեմ, բարի գիշեր, գնանք բակ ու երեկոյան հավես պահերն անցկացնենք մեր խմբի անդամների հետ։ Շատ լավ մարդիկ են, շատ, շատ, շատ։ Գնացինք։ Երեկոյան էլ, սիրելի հետևորդներ ջան, բակն ունի այսպիսի հավես տեսք։ Այն տաղավարում նստում ենք, մեզ լավ ենք զգում։ Այսպես։ Դու տեղ ես նստա։ Դե նստի։